հայլարա, ձերքը դերև ծուխարա, դուխո, մենք չենք դերը մեր երկրի հայերջան, դուխո, ես ու դու միասին հաղթելու ենք շուտո, ազատ անկախ ժողովուրդ հայերջան, դուխո, հայերջան, դուխո, հայլարա, ձերքը դերև ծուխարա, դուխո, մենք չենք դերը մեր երկրի հայերջան, դուխո, ես ու դու միասին հաղթելու ենք շուտո, ազատ անկախ ժողովուրդ հայերջան, դուխո, հայլարա, ձերքը դերև ծուխարա, դուխո, մենք չենք դերը մեր երկրի հայերջան, դուխո, ես ու դու միասին հաղթելու ենք շուտո, ազատ անկախ ժողովուրդ հայերջան, դուխո, երիտասարդ է, այլունս երում ամայց օպերատար է, Բարև, շատ լավ, հոյակապ ժամանակ անցունեն երեխաները, այնքան դպավորիչ էր ասպրույլի իրենց համար, հիմա վիրավորված զինվորիմը պիտի երթանք, որ իրենց կողմը պիտի նվիրենք, աշակերտներուն հավակած սրամներով։ Մայրայասանի պիտի միանաս, Արցախի ցարգասնես, ամբոս կերդաշեն, չորս կոմը տանցուն թե ճամպեր գտաված, երբ ուշեղումուծ ամներ ուզաված, կողքի հայկական շենգեր մեն լգված, թուկ ասու կմնած հավերջ կենտաշեն։ Իս մարդու անունը և պատմությունը ինչ է։ Կամը Միրզոյան։ Ահա։ Արցախյան առաջին պատերազմի ժամանակ շատ ջահել տղա էր, կամավոր գնաց, կռվեց, վիրավորվեց, ոտ կորցրեց, բացելի ոչ մեկի վրա չդառնացավ։ Ուր գերթակ տղաք։ Գով առնելու և դալու։ Պատերազմի ժամանակ ասլերներում վրա ծույներում մեջ ասպես քալեցին։ Ինչպես եք։ Ոչ, ձեր նկարը մեզ ինչ անես։ Այլ գնակ նկար եմ, ձեր անունը ինչ է։ Մայինա։ Մայինա, ինչ գնեք։ Կովեր ենք բաղում, գտում ենք, մած ունենք անում, պալիեր ենք անում, հաշխատում ենք էլի։ Այսօր եկան մեր լավ ժողովրդը, ասեցի մի հատ նվիրատվություն անենք, ու մի հատ կով իրեն հորդով առան, ես գիացին։ Որ տան եմ պահեմ, թորնիկս գա, կաթախմի, պաները ուտի, հետա։ Շատ գեղեցիկ են, շատ լավ գործ են անում, թող աստված իրենց առողջություն տա, հաջողություններ տա։ Ինչ շնորհիվ ձեզի է, որ մենք այսօր գվայլենք Ղարաբաղը։ Շատ շնորհակալ ենք։ Մենք էլ շատ շնորհակալ ենք, որ գալիս եք, սենց լավ գործ եք անում։ Աստված ձեզ օրհնե և պահե։ Երեխեքը երբ որ գան Ղարաբաղ, միշտ ուրախության գա, միշտ է խաղություն լինի, որ իրենք էլ կարան գա մեր Ղարաբաղի զբունությունը նայեն։ Ու մեր զման մարդկանցը, որ օգնում են, հետի մենք շատ ուրախան ունենք։ Այս զինվորը, որ ոտքը գործին ցուցած է, պատերազմի անցած է, եղբայրը պատերազմի գործին ցուցած է, ձեր ուրախությամբ մեզի, մեր հետ կխոսեր, որ ձեր ժևիդուներ երեսը, ձեր ցույց մեզի, որ քան չարչարանքները երբ անցնիչն է, ձեր ուժ ենք, հայ ենք մենք։ Իրավին հերոսից ես։ Իրենց հաջողությունը առողջությունը, ամենից կարևորը։ Ասենք շատ շնորհակալություն ձեզ երեխաներ, միշտ լավ է։ Ասկային Ֆերահյան վարժարանի 11-րդ հասարակական աշակերտները այսօր գտնվին մեր բոլորին դան մեջ Արցախ։ Մենք ուզիչ բախմա ապրեցանք այսօր այդ ընտանիքների մեջ, բայց մենք մեր մեջ են ուրախ էինք, որտեղ դիկադարել էինք շատ լավ գործ ունենք, և այսօր հիմա մենք գվայելենք այդ վահերը և ուրախանանք բոլորս մեզ։ When we say we're a family, we're the tightest family that we can be here in Hayastan, because it's our home, it's our real home, and Ferrahian is just a smaller version of our homeland, but coming here and actually seeing it in like its full force and us being here together, it's brought us so much closer together. And I'll be grateful for this experience for the rest of my life.
Ferrahiane ինձ դիտված է իմ հայրենիքնությունս եւ ինձ ծորվեցուցած են ադի բահել եւ պաշտպանել եւ դարձել ուրիշներին, որ իրենք հակիքնան ինչ կան հաղթավոր են հայելան եւ հիմա որ մեզի հոսպերած են. It's the best feeling in the world. Come visit Armenia and Artsakh and see how beautiful it is. See all the history behind it. It's a total different world across in Hayastan and in Artsakh, of course. And we don't really feel that difference and that void until now, and until today especially. I mean, it's because now we can understand what others are going through and not really take advantage of what we have. Գիտեմ, որ կորմեցնամ այս օրերը բիթիշեմ եւ հուսամ, որ մի իմ զավակներուս փոխանցել իմ բոլոր սորվածներս եւ իրենց փացադրել, որ գոյեվ է տարի կրնան իրենք կա դարձերություն են ուրիշ անցիմը կյանքի մեջ եմ։ Ամենակարևորը ադը, որ եթե կրնանք օգնել մեր բոլոր ուժով մտնենք եմ օգնի ուժ։ Today when we went to see soldiers and we went fought for our stuff, I realized that without them we wouldn't be here, we wouldn't be enjoying ourselves and bichigernak barel yev iraru het urak zamanagatsinel and I'm really grateful for that. I want the world to know how amazing this place is and how hardworking our people are and just the beauty of the culture and the country. I'm thousands of miles away from my actual home, Los Angeles, but I don't have that homesick feeling. I feel like I'm with my people. It's actually really crazy. Are you Armenian? I'm not Armenian, but I've been going to Ferrahian my entire life. So I feel like I'm home when I'm here. I'm so happy to be here, and I don't really think I want to go back home. Oh,